Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում տվյալներ էին ստացվել, որ մայրաքաղաքում միանց տարբեր տեսակի թմրամիջոցներ է վաճառում։ Ոստիկանության ծառայողները ձեռնարկեցին համապատասխան միջոցառումներ պարզելու և թմրամիջոցներ իրացնողի և օգտագործողների շրջանակը։ Արդյունքում մայրաքաղաքի տարբեր հատվածներից թմրամիջոց ձեռք բերելու և օգտագործելու կասկածանքով ոստիկանության բաժիններ բերման ենթարկվեց շուրջ 1 տասնյակ անձ։ Նրանց անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին տարբեր քաշերի, կոկային, մեթամֆետամին, էքստազի և մարիխուանա։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում օպերատիվ տեղեկություններ ստացանք, որ բերման ենթարկված անձանց թմրամիջոցներ է իրացրել Երևան քաղաքի 40-ամյա մի բնակիչ։ Ճշտեցինք նրա գտնվելու վայրը և նոյեմբերի 18-ին ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների հետ համատեղ հայտնաբերեցինք նրան Կոյուն փողոցում և ապօրինի թմրամիջոցները ձեռք բերելու, պահելու և իրացնելու կասկածանքով բերման ենթարկեցինք ոստիկանության կենտրոնական բաժին։ Երևանի 40-ամյա բնակիչը կալանավորվեց, իսկ բերման ենթարկվածներից 6-ը ձերբակալվեցին։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։